Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանն ինստագրամ ստորի հատվածում հրապարակել է 20-ամյա Ագնեսայի լուսանկարը։ Դրանից Մարիամը գրել է հետևյալը. «Խնդրում եմ օգնեք, յուրաքանչյուրիս փոքր լուման կարևոր է»։ Նշենք, որ 20-ամյա Ագնեսան արկա բնածին սկոլիոզի ամենաբարդ փուլում է գտնվում, նա պետք է շտապ վիրահատվի, հակառակ դեպքում չի կարողանա քայլել և ստիպված կլինի տեղաշարժվել սայլակով։ Բուժման և վիրահատության համար անհրաժեշտ է 5 միլիոն դրամ։ Հիշեցնենք, որ Մարիամը վերջերս է կորցրել իր հայրիկին, երիտասարդ դերասանուհին շատ ծանր է տանում հոր մահվան դեպքն, նա պարբերաբար լուսանկարներ էր հրապարակում և գրառումներ անում կապված հոր հետ, թե որն է եղել դերասանուհու հոր մահվան պատճառն այժմ հայտնի չէ։ Ունիսի 1-ի առիթով Մարիամը կրկին գրառում էր արել և հրապարակել իր մանկության լուսանկարներից. «Ես միշտ պաշտպանված եմ եղել իմ գև», գրել էր Մարիամը։ Ավելենք, որ հոր մահից հետո Մարիամը զգալիորեն նիհարել է, վերջերս նա մեկնել էր Դուբայ, որտեղ էլ նշել է ծննդյան տարեդարձը։ Ծննդյան օրը դերասանուհին հուզիչ տեսանյութ էր հրապարակել, որում արտասվում էր։ Դրանից նա գրել էր. «Ամենաուրախն ու ամենատխուրը, բարև 25»։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։